Ալիևի այն հայտարարությունը, որ ասում էր. «Բանակցային այնպիսի լուծում է մշտապես դրված եղել սեղանին, որտեղ ըստ համանախագահների անգամ Քելբաջարն ու Լաչինը ընդմիշտ մնալու էին Հայաստանի հսկողության տակ»։ Էլ չեմ խոսում հայանպաստ հանրաքվեի, այդ հանրաքվեի ժամանակ բնակչության հարաբերակցության մասին, այսինքն հայերի մոտ 75% գերակայությամբ։ Հանրաքվե, որ կազմակերպվելու էր Արցախում, փաստացի Արցախի բնակչության եւ ըստ էության գործող իշխանությունների կողմից։ Ու վերջում, եթե արցախյան բանակցային ողջ գործընթացը հայերի համար այդքան վատն էր, ինչպես դուք եք ասում, ու իբր թե այդքան բարենպաստ Ադրբեջանի համար, ապա ինչու էր հենց կարգավորումներից ու Մինսկի խմբի համանախագահների ձևաչափից մշտապես փախչում Ալիևը։ Բանակցային ողջ գործընթացի, արցախյան բանակցային ողջ պատմության մասին ես տեղեկանում եւ հետաքրքրվում եմ Ալիևից։ Սրանք իմ խոսքերը չեն, հարգելի հայրենակիցներ։ Սրանք թերևս ասված եզակի ճշմարտությունն է, որ երբևէ ասել է Նիկոլը, ու միաժամանակ սա այսօրվա Հայաստանի ու Արցախի, մեր բոլորի դժբախտությունների հիմնական պատճառը։